եթե չկա տեսողությունը, աստիճաններով ասնելը ին ուղերս եմ աշխատացնում, 11 կամ 10 աստիճան հետո թեքվելը, այսօր մեր փողոցներով քայլելը սաղթափթփուկ է, քանդված վիճակ, քրքրված վիճակ, հատկապես Պրինցի մոտով գնալ գալուց 2-3 անգամ մեքենան ինձ խփել է։ Մի քիչ ուշադրություն դարձնեն ոչ թե քույր հաշմանդամներին, բոլոր հաշմանդամների նկատմամբ։ Ես արդեն եկա այն եզրակացության, որ հիմնական գերադասելիա մանրուքներ լինի, որպես ցանրա բերված կարմա շարժ կա, ասենք մանր ապրանքներ այդ մոմենտին ժողովրդին հնարավորությունը լինում է, որ ասենք թե գոնե մի բան վերցնեմ։ Հիմնական եկամուտը գալիս է 20-30%, կարող է 3000, 4000, 5000 դրամ օրական, նո հանած 30%, 30%-ը արդեն հոգնա գալի։ Դե հիմա այսօր ես պետք է բավարարվեմ դրանով, որովհետև ես հնարավոր չի, որ ասենք ինչ որ որեցեմ մի տեղ աշխատեմ, եթե ես գործն էլ չանեմ, ասենք 37000 թոշակով ես չեմ կարա։ Եկ օգնի հաճարի, այդ բալա ես ուղիղ ճիշտ եմ։ Հա, լավ, սա Բաքում խաղալու ժամանակ գտա ինչ որ ասենք պատրոնի նման ինչ որ բան է, դե երեխա է, չի հասկանում դա ինչ է։ Եվ բզբզելով բանով այնպես ստացվեց, որ պայթեց։ Պայթելու ժամանակ ես մի անգամ իսկ կորցրի այն տեսողությունս, մի 4-5 անգամ իրահատել են օդեսա ինձ։ Անթակ բուժման գնալուց հետո ուշացա էլի դպրոցից 2 տարի, դրանից հետո գնացել եմ, շարունակել եմ ուսումս Երևանի ֆորմանով 31 դպրոցում։ Ցանկություն ունեի մասաժիստ, ինչ որ պիտի գործ, ինչ որ տենց բաներ կար, հատուկ ինչ որ բժշկական բան կար, ուսումնարան։ Պարզապես այնտեղ արդեն իրանք իմանալով, որ ձերքի թերություններ ունեմ, ասենք թե մատըս չկա, այդ մասնագիտության համար մատների շարժումները ավելի կարևոր է, դրա համար ասեցին ավելի լավ է իզուր չխորանանք այդ հարցով։ Դե դրանից հետո արդեն տեղափոխվեց եղափա։ Քույրիկները ամուսնացել էին, ուղղություն ցույց տվեցին, Շահումյան բանավանում էր ինքը ապրում, համաձայնության գալով ամուսնացանք, ընտանիք կազմեցինք, կարող ցանկություն ունենաս ինչ-որ մի գործով ձեռնարկես, ներդրում անես մի բան, բայց տեսողության պատճառով շատ է դժվարանում։ Զբաղվում եմ առևտրով, ճիշտ ասենք թե ես իմինչ մեծ բիզնես չի, գոյատևելու համար կանգնում եմ այնտեղ, նասկի մասկի մանրուքներ ա դրած, վաճառում եմ։ Ասենք թե այսօր կարող ես ցանկություն ունենամ ինչ-որ մի ներդրում, մի բան անեմ, բայց ես որպես երկրորդ կարգի հաշմանդամ ինձ ոչ իրավունք ունեմ վարկ վերցնելու, ինչ-որ որ եթե կառավարությունից ինչ-որ մի հարցով ընդառաջ են, դա չկա։